Մի հատ պայթյուն ա եղել ու էլ ոչ մի բան, ընտանիքս եմ հասցրել դուրս հանեմ։ Գազի արտահոսքից առաջացած պայթյուն ա տեղի ունեցել երրորդ հարկի բնակարաններից մեկում։ Ամբողջ առաջի հարկից մինչև չորրորդ հարկը փլուզվել է։ Բժշկական հաստատություն դիմել են 12 շենքի բնակիչ, որոնցից մեկը դուրս է գրվել, 8 բնակիչ էս պահի դրությամբ գտնվում է Ճամբարակի հիվանդանոցում, երեքը տեղափոխվել են Երևան քաղաք։ Մտածել եմ, որ հակառակորդն ա կրակում, են էլ սպասել եմ, տեսել երկրորդ չկա, նոր պատկերացրել, որ ուրիշ բան ասա։ Վախեցանք, իմացանք գրադ ա։ Վախեցանք, սա դե հասկանալի է, սահմանամերձ գոտում ենք ապրում, մտածեցինք, թե պոստերից է։ Չասեցի ես են կումերը նայում երեխեքին, այնքան որ սենց վերցրեցի, որ դուրս գամ, մեկ էլ հասկացա, որ կրակոց չի, մի պայթյուն ա։ Կառուցատարերը հեռացնում ենք, որպեսզի կարողանանք փլատակի տակից մարդկանց հեշտությամբ ազատել։ Հույս ունենանք, որ կենդանի են։